Իմ ժողովրդի պատմության ամենադառը էջերից մեկը 1988 թվականի Սպիտակի գործրանիչ երկրաշարժն էր, և այսօր մեզ համար խորթ չէ այն վիշտը, որը այցելել է Թուրքիայի հազարավոր ընտանիքներին։ Նման օրինակ բնական աղետներն ու դրանց ծավալները դուրս են գալիս պետությունների սահմաններից, դառնալով համամարտկային ողբերգություններ, և աշխարհը դրանք հաղթահարելու համար պետք է գործի միասնական ճակատով։ Ես հավատացած եմ, որ միջազգային հանրությունը մոլորակի որևէ կետում տեր ունեցող որևէ հումանիտար ճգնաժամի պարագայում չպետք է անտարբեր մնա։ Եվ հենց այս սկզբունքով էր, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը աղետալի երկրաշարժից անմիջապես հետո որոշում կայացրեց Թուրքիա ուղարկել փրկարներ և հումանիտար օգնություն։